Կո հեկարծոք ճանապարհային ոստիկանության աշխատանքներից։ Այո։ Ամեն շաբաթ հարկ։ Պետք է ավելի խստացնեն։ Հա, գիտեք, շարժական պրոցեսը, մի պերիոդ, որ մի հատ ճղայնանում, երկուսին հանում են, մյուսները մի քիչ զգաստանում են, հետո նորից էլի ոնց կարողանում է։ Չեմ առնչվում։ Այո, հանտեղի չեն կանգնացնում։ Ես ընդհանրապես չեմ ընդհարվում իրանց հետ։ Չէ, ճանապարհը ոստիկանները լավ են, հա։ Այդպես տեղեկացված չեմ, որ ասեմ, գոհեմ կամ գոհ չեմ։ Գոհ եմ, նորմալ եմ։ Արդյոք կաշարկ առաջարկել եք ճոտեսություն կամ հակառակը։ Ոչ։ Չէ, նորմալ են։ Օրինակ ավելի նորմալ են, քան ստ տեսախցիկները։ Անձամբ, իհարկե ոչ։ Հակառակը։ Ոչ։ Ձեզ կան ներկայումս ատոնյալ վարորդներ, ովքեր տուգանվում են, բայց չեն մուծում տույժը։ Երևի շատ կան։ Հնարավոր է։ Հա, կողի չկա։ Չգիտեմ։ Ես չեմ ասում, ես քրելիշնի մուծել եմ իշտը։ Կարծում եմ, որ այո։ Կան։ Ես չգիտեմ, ես դες վարորդներ իշեմ։ Ամեն շաբաթ հանրապետությունում նոր տեսախցիկներ ու արագաչափեր են դրվում։ Կողմ եք այս մոտեցմանը, թե ոչ։ Եթե այդ ամբողջ դրածը մի մարդ ու կյանք էլ փրկի, կողմ եմ։ Կտրականապես դեմ եմ։ Ինչ որտեղ այո, ինչ որտեղ ոչ։ Հայ դի պեչի։ Ոնց եմ մոտ։ Որտեղ կանում ենք, նկարում եմ, որտեղ կանում ենք 70,000 էս ամսվա մեջ փող եմ ես մուծել։ Բա կարելի է այդքան ճնշել մարդկանց։ Ճնշում։ Եթե դրանք դրվում են անվտանգության ապահովման նպատակով, ապա այո, կողմ եմ, իսկ եթե ինչ-որ այլ նպատակներ են հետապնդում, վատ նպատակներ, բնականաբար ոչ։ Այո, կողմ չեմ, դեմ եմ։ Երևակայի այո, այո։ Ըստ ձեզ ինչպես անել, որ երթևեկությունը կանոնակարգվի, խախտումները եւ վթարները նվազեն։ Դա գլոբալ վստահության հարց է, եթե ոչ մեկին չի հավատում, ինչքան միջոցներ դնես, մարդը ընդունակ է շրջանցելու։ Պահպանել օրենքները ընդամենը։ Դա ճանապարհային նշաններ է դերանային։ Դեղեր կա, որ անիմաստ նշաններ ա դրած։ Եթե ամեն մարդ ինքը իր մեջ, ամեն վարորդ ինքը իր մեջ կարգապահություն դի պաշտպանի։ Երթևեկությունը, այդ տեսախցիկները չեն, երթևեկությունը ավելի լավ կշարժվի։ Դրանք ավելի շատ խանգարում են։ Կարծում եմ այդ հարցը պետք է տալ ոլորտի մասնագետներին, երևի թե այդպես ավելի ճիշտ է լինի։ Դա վարորդներից է կախված, ինչ որտեղ։ Մի քիչ պետք է նորմալ վարեն մեքենան, մեկ մյուսին զիջի, խախտումներ թույլ չտան։ Միայն պետք է նորմալ քշեն։ Միայն պետք է նորմալ աշխատել։